Պատկերացնում ես, գեղեցկության սրահների դռան մոտ պտտվող գունավոր ձողը իրականում բժշկական խորհրդանիշ է։ Դրա պատմությունը գալիս է միջնադարից, երբ վարսավիրները միայն մազ չէին կտրում։ Նրանք նաև ատամ էին քաշում, վերքեր մշակում և այն ժամանակների ամենատարածված միջամտությունը կատարում՝ արյուն բաց թողնում։ Գույների նշանակությունն էլ հենց այստեղից է գալիս։ Կարմիրը արյունն է, սպիտակը վիրակապը, կապույտը՝ երակները։ Բուժման ժամանակ հիվանդը բռնում էր փայտե ձող, որպեսզի երակները ավելի տեսանելի դառնան։ Արյունը հոսում էր, իսկ արյունոտ վիրակապերը փաթաթվում էին այդ ձողի շուրջ։ Հետո դրանք կախում էին դրսում չորանալու։ Քամուց պտտվող այդ պատկերն էլ ժամանակի ընթացքում դարձավ վարսավիրանոցների մշտական խորհրդանիշը։ 1540 թվականին Անգլիայում նույնիսկ օրենք ընդունվեց, որը պաշտոնապես առանձնացրեց վարսավիրներին և վիրաբույժներին, բայց խորհրդանիշը մնաց։ Այսօր դա պարզապես վարսավիրանոցների խորհրդանիշն է, բայց իր մեջ պահում է միջնադարյան բժշկության մի ամբողջ պատմություն։